Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, Արևմտյան Հայաստանի քաղաքագրթության կետրոն, Արևմտյան Հայաստանի մեջ 12000 տարեկան լիճը 4 ցուցեր են հռոմեական ոսկի գտնելու համար, Դերսի մեծ միջոցառումներու եւ փորձողություններու 15 օրյա արգել, Վարչապետը Միլանի քաղաքապետին հետ քննարկել է համագործակցության վերաբերող հարցեր, Զորաբարն ու Բար Օզանյանի հիշատակին Գիտնականները նոր աշխատությամբ խոսերեն հայրությամբ կատարված ցեղասպանության գործերում եւ հետևանքներու մասին։ Երևանի մեջ կնախադեպվի ստեղծել նոր արական կետրոն նվիրված հետազոտական, մշտական եւ ժամանակավոր ցուցահանդեսներու, որոնք հիմնված են 40000 պատմական փաստաթուղթերու վրա, սկսած 1900 թվականին այսօր Արևմտյան Հայաստանի հայկական քաղաքագրթության մասին։ Կետրոնը կբացվի Երևանի սիրտին հագեցած նորակույն տեխնոլոգիաներով մշտական եւ ժամանակավոր ցուցահանդեսներու համար 340 դեղանոց սրահով, ընթերցասրահներով, փաստաթղթերու սպասարկման կետրոնով, հետազոտողներու համար գացարանով, ուսումնական տարածքներով Սերջարաններով, ընդունելություններու սրահներով։ Գետրոնը գլա ժամանակագից մետաղական աբակյա և ալյումինե հյուսվածք միացուլված խորհրդային շրջանային ժառանգություն մնացած հին շենքին հետ։ Ձրագիրի կառավարում հայկական բարեգործական ընդհանուր միության Նյու Յորք, ճարտարապետներ, Fernier and Associates, կառույցի մակերես 5195 քառակուսի մետր ձրագրի արժեքը 10 միլիոն ԱՄՆ դոլար։ Սարցե տարաշրջանի լիճը, որուն տարիքը գնահատվի առնվազն 12000 տարեկան 4-ը այն փանենի հետ կերպ քանց որոնողներու խումբը բեղումներ կատարել է, գահորթե Planet Today-ը։ Անոնք ստացել են Քյումշաանի նահանգի վարչակազմի թույլտվությունը, որ համաձայնեցված չէ եղած գիտնականներու հետ։ Երկու քանց որոնողներ փորձեր են գտնել գործված քանցը, անգահամարվեր փոքր ասիո մեջ հռոմեական գայսրության 4 խոշորակույն զորամասերեն մեկը։ Այժմ լիճը ամբողջությամբ չորցած է, ավելին անմասամծած կվեր է հողով։ Փաստացի լիճին հադակը վերածվեր է քարերու և հողի գույդի։ Ավելի ուշ մասնակետները նշել են, որ քանցեր որոնողները չեն ենթադրած, որ լիճի դարիքը այդքան մեծ է և կարծել են, թե ան հարաճացել է ոսկի արդյունահանման հետևանքով։ Գիտնականները նշել են այդ վայրեն ոսկի և արծաթի հանքերու հայտնաբերման անհնարության մասին, թեև հետագային կենթադրվի լիճը գրգին չուրով լեցնել, սակայն լիճը իր նախկին վիճակին այլևս չի վերադառնար։ Դերսիմի մեջ 15 օրով արգելվել են բոլոր տեսակի հանրային գործողություններն ու միջոցառումները, այս որոշումը չի վերաբերիր մարզապետարանին և նահանգապետարանին կողմից ձեռնարկված միջոցառումներուն։ Այս արգելքը որոշվել է նահանգապետարանին կողմից։ Արգելքի համար հիմք հանդիսացել է հանրային կարգականոնի և մարդկանց կյանքի և ունեցվածքի անվտանգությունը պաշտպանող թրույթը։ Հայտարարության մեջ անդրադարձ կատարվել է նաև Դերսիմի մազքիրթ քավարի Ակբազար քաղաքի համաքաղաքապետ Օրհան Չելեփիի պաշտոնանկության և անոր պաշտոնին նշանակված հոգապարծուներու խորհրդին։ Հարկահամար ենք թիդարկել, որ վերոնշյալ քաղաքապետներու պաշտոնանկությունները, որոնց հաջորդեր էին հոգապարծուներու նշանակումները, փողոքարգելու նպատակով ահաբեկչական փնաստով աշխուժություն ցուցաբերող խմբավորումներու և գազմագերբություններու գլխավոր մարմիններու հրահանգներով, ընկերային լրատվամիջոցներու հարթակներ են հնչող հավաքներուն գոչերը ողջ երկրով և մեր մարզին մեջ նստացույց, քայլարշավ, ստորագրահավաք, մամուլով հայտարարություններ և նմանատիպ անօրինական գործողություններուն տեսքով հարցը օրակարգին բահելու փորձ է։ Պաշտոնական այցով Իտալիո Հանրապետության մեջ գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Միլանի քաղաքապետ Ջուզեպպե Սալայի հետ։ Ինչպես տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության կառավարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչությունեն, Միլանի քաղաքապետը ողջունել է Հայաստանի վարչապետին այցը Իտալիա և մասնավորապես Միլան քաղաք, այդ համարերով համագործակցության հարցերը քննարկելու համար լավ հնարավորություն։ Ջուզեպպե Սալան խոսել է մասնավորապես քաղաքային զարգացման, նորարարություններու, փոխադրամիջոցներու ենթակառուցվածքներու զբոսաշրջության ոլորտները ներսիրականացվող ծրագիրներու մասին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարևորել է Իտալիա պաշտոնական այցի շրջանագեն ներս Միլան իր այցը, որն Իտալիոյի ելևմտական տնտեսական մշակութային կարևորագույն կետրոններն է։ Հայաստանի վարչապետն ու Միլանի քաղաքապետը կարևորել են Միլանի հայ համայնքի թերակատարությունը Հայաստան-Իտալիա հարաբերությունները ամրապնդելու գործին։ Զրուցակիցները միտքեր փոխանակել են հայ-իտալական մշակութային կապերու զարգացման հեռանկարներուն շուրջ։ Նահատակ գեներալ Նուբար Օզանյանը պայքարեցավ և իր ողջ կյանքը նվիրեց մարդկանց անարդարութենեն ազատելու գործին։ Ան գրվեցավ և մասնակցեցավ փազուն պատերազմներու, այդ շարքին առաջին ինտիֆադային, լիբանանյան պատերազմին, Արցախի ազատագրական պայքարին և այլն։ Մասնակցելով ռազմական գործողություններուն ան գհիշեցներ, թե ինչպես հայերը դեղահանվել են, սպանվել և դանչամահ եղել են թուրքերու կողմից։ Վերջապես անցավ քրդական թիմադրության շարժման կարևոր քաղաքական եւ ռազմական ղեկավարներն մեկը, պատրաստեցված մարդիկներ եւ բազմաթիվ ռազմական ճամբարներ, Արցախի մեջ անգմարդն չէր ազատագրական փանագի գազմին մեջ Լեոնիդ Ասկալյանի, Վլադիմիր Բալայանի, Արմեն Աբրահամյանի հետ միասին, վերջինը շնորհիվ անուսանեցավ ըմբշամարտի վարպետությունը, հավաքական եւ անհատական ֆիզիկական պատրաստվածությունը Ցեղասպանության հետևանքով հայ ժողովրդի գորուստներն ու հադուցման գառուցագարքերում մեթոդապանական հիմքերը հավաքական մենակրությամբ խումբ մկիտնականներ փորձեր են հստակեցնել այն նյութական եւ հոգեվոր վնասը զոր հայերը գրել են հայրութեմ կատարված ցեղասպանության պատճառով եւ հետևանքով Armen Press-ի հաղորդմամբ Քիրքին շնորհանդեսը դեղի ունեցավ նոյեմբերի 19-ին Հայաստանի Հանրապետության Գիտությունների ու Ազգային Ակադեմիայեն ներս։ Այս աշխատության մեջ առանձնացուցել ենք հայ ժողովրդին հասցեված կորուստներն ու անոնց մեջ փոխող հետևանքներու 5 հիմնական խումբ։ Առաջինը հայրենազրկումն է, երկրորդը մարդկային կորուստներն են եւ մեր հայրենիքի ժողովրդական պատկերի իսպար փոփոխությունը զանգվածային գոտորածներու ճանապարհով։ Երրորդը մշակութային ժառանգության ոչնչացումը ու յուրացումն է թրքական իշխանություններու գոմե։ Չորրորդը նյութական վնասներն են, իսկ հինգերորդը այն հոգեբանական բարդություններն են, որոնք առաջացել են այդ ոճիրի իրականացումեն հետո, նշեց ՀՀԿ Պատմության ինստիտուտի հայկական հարցի եւ հայրութեմ կատարված ցեղասպանության պատմության բաժնի վարիչ Արմեն Մարուկյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնեմ Չուրգանեմ քիշերով Սասնաց խաղի։ Հայաստանի պետական հեռուստատեսության բաշտոնական գայքեչն մնացեք խաղաղությամբ